Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Самонадракан по похотюннери шурц ценагандин пататум, а? Айсор активорер, наев, байт теман канаркелу арумов. Мичев уркару венгелу? Мичев андракве, ев дыраниц хето мичев антунум, кам тапалу. Иарке пандел вор анхусапелиорен бана хаснелуе андраквеи, тревес дежваре, Համենայն դեպս իշխանությունն իհարկե ցույց է տալիս, որ ինքը տրամադրված է հենց դրան հասցնելու, առավել եւս այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այդ հանրակվեն է, որ մեզ պետք է պետություն ունեցող ժողովրդի վերացի։ Ես կարծեմ այս հայտարարությունները մեղմ ասած չեն նպաստում Հայաստանի մարտահրավերների սպասարկման խորքային իմաստով։ Այդուհանդերձ, եթե դիտարկենք այդ համանդրության հանրակրվեի հեռանկարը, ապա որպես սցենար կարող ենք պատկերացնել, որ Նիկոլ Փաշինյանը գուցե այս թեման առաջ բերելով փորձում է ժամանակ շահել այս բարդ իրավիճակում, որպիսի թույլ չտա, այսպես ասենք, իրավիճակի էսկալացիայի առիթներ, մինչև որոշակի փոփոխություններ կլինեն արդեն մի քիչ ավելի լայն մակարդակում և հնարավոր կլինի զսպել կամ ունենալ ավելի զսպված ռեգիոնալ միջավայր։ Եվ կա մյուս տարբերակը, որ պարզապես մտադրված է իշխանությունը անցկացնել այդ հանրակվեն և փոխել սահմանադրությունը այնպես, ինչպես ասում են, սա պարզապես արտաքին հանգամանքների է։ Չէ, ես կարծում եմ, այստեղ բոլոր դեպքերում կա արտաքին հանգամանք, այդ արտաքին հանգամանքը առաջին հերթին Ադրբեջանի և Թուրքիայի դիրքորոշումն է, և երկրորդը, իսկ գուցե առանցքայինը նաև այն, որ այդ դիրքորոշումը իմ գնահատմամբ արժանանում է ընկալման արևմտյան հարթակներում, այն հարթակներում, որտեղ իբրև թե բանակցությունը ձախողվեց, բայց որոնք մենք տեսնում ենք, դիվանագիտական ներկայացուցիչներ են գործողում Հայաստան, և ինչ-որ բանակցություն են վարում Հայաստանի հետ, ինչը առաջին հայացքից տարօրինակ է, որովհետև եթե այդ հարթակներում գործընթացը տապալողը Ադրբեջանն է, ապա ենթադրվում է, որ բանակցություն պետք է վարել Ադրբեջանի հետ և Ադրբեջանին փորձել կամ ճնշելով կամ համոզելով բերել այդ հարթակներ շարունակելու։ Եվ հատկանշական է, որ այս սահմանադրության թեման, նաև հարակից հայտարարությունները Երևանը սկսեց բարձրաձայնել հենց այդ այցերի ընթացքում։ Տեսանք, որ նախ ամերիկացի համանախագահ Բոնոն եղավ Հայաստանում, Բաքու չգնաց և ինչ-որ առանձնակի բացատրություն չտրվեց, թե ինչ։ Կլարը։ Հետո Կլարը եղավ Հայաստանում, հետո ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ Կոլոմինան եղավ Հայաստանում, և սրան զուգահեռ արդեն սկսեցին ծավալվել խոսակցությունները սահմանադրության, նոր սահմանադրության անհրաժեշտության մասին, հետո եղան նաև, հատկանշական է, որ եղան նաև այդ միակողմանի քայլերը ականապատ քարտեզներ տրամադրելու պատրաստակամության վերաբերյալ և հետո անհետ կորացների վերաբերյալ այդ հայտարարությունը, որոնք Բաքվից արժանացան բավական ամբարտավան և անհարգալից վերաբերմունքի, այնպիսին, որ նույնիսկ Երևանում արտգործնախարարությունը այդպես բավական զարմացական տոնայնությամբ հայտարարություն տարածեց, թե այսպիսի արձագանքը զրոյացնում է վստահության միտված ջանքերը։ Եթե կա պատկերացում կամ կա որոշակի պատրանք, որ հնարավոր է այս փուլում առավել ևս, որպիսի Ադրբեջանը գնա ինչ-որ վստահության քայլերի կամ ընդհանրապես կա այդ վստահության խնդիր, ապա սա կարող է լինել չափազանց վտանգավոր մոլորություն, եթե այդպիսի պատրանք ունի պաշտոնական Երևանը, կրկնեմ, իսկ եթե այս ամենը իհարկե ժամանակ շահելու և պարզապես այդ միջոցով իրավիճակը կառավարելու միտված քայլ է, ապա այստեղ կա մեկ այլ վտանգ, եթե համառոտ ներկայացնեմ, եթե անգամ այդ սցենարի հետ գործ ունենք, ապա ինչ է ստացվում, որ պաստորեն Նիկոլ Փաշինյանը իր հայտարարություններով լեգիտիմացնում է Ադրբեջանի հավակնությունները, թե Փաշինյանը, թե հարակից տարբեր ուժեր, որ այսօր արդեն սկսել են խոսել այդ մասին։ Դե այսօր արդեն արձագանքել է այդ ներհայաստանյան այս պրոցեսին, որ եթե լինի համազգական փոփոխություն, խաղաղության պայմանագիր կնքելը Երբ ծավալվում է ներսում դիսկուրս, դա հասկանալի է, կարող է կրագի վրա ցախլացնել։ Չէ, Ալիևը շատ պարզ եւ բաց ներկայացնում է այն, ինչ որ պահանջում են եւ ինչին հավակնում են։
Եվ անկասկած է, որ սա պահանջի վերջը չէ, ընդհանրապես Ադրբեջանը անընդհատ այս պահանջների եւ ինչ որ դիտողությունների, հավակնությունների քաղաքականություն է վանում մանդրից մեծ առիթներով։ Նույն օրինակ Երասխի գործարանը թվում է, թե ինչ էր խանգարելու Ադրբեջանին, չէ՞, բայց դրվեց պահանջ Հայաստանին ստիպել, որպեսզի այդ գործարանը տեղափոխվի, այսինքն դա քաղաքականություն է Ադրբեջանի համար, դա մոդել է, մեթոդաբանություն է աշխատանքի։ Ամենափոքր քարը եւ թուփը մինչեւ սահմանադրություն օգտագործել Հայաստանին անընդհատ հանջներ ներկայացնելու համար։ Բայց առավել մտահոգիչ այն է, որ Հայաստանում ոչ միայն իշխանության, այլ նաև մերձ իշխանական, ուղակի թե անուղակի մերձ իշխանական մակարդակներով վարվում է խոսույթ, որը լեգիտիմացնում է Ադրբեջանի հավակնությունները եւ խոսում Հայաստանի պետականության ոչ լեգիտիմության մասին։ Դա ինչ է ուզած Ադրբեջանի կոնկրետ։ Ադրբեջանի ուզածը Հայաստանին անընդհատ ճնշման տակ պահել եւ այդ հանգամանքը դարձնել երրորդ երկրների հետ իր հարաբերությունների քննարկման առարկա։ Մեր համանդրության մեջ Բաքուն իր քիթը ինչի խոտում, ինչ է ուզում։ Օգտագործում է այն իրավիճակը, որ ստեղծվել է 20 թվականի պատերազմից հետո, այն առավելությունը, որ տրվել է իրեն ռազմական, այսպես ասած, հաղթանակի միջոցով, օգտագործում է համաշխարհային իրավիճակը, երբ մենք տեսնում ենք, որ գլխավոր գործոնը դա ուժի գործոնն է եւ ինչի որ փորձում ես հասնել, ուժով պետք է հասնես, եթե ուժ ունես, դիմադրում ես կամ պարտադրում ես, եթե ուժ չունես, ենթարկվում ես, եւ հիմա փորձում է պարզապես խաղալ այն կանոններով, ինչով որ խաղում է ամբողջ աշխարհը։ Ադրբեջանի վարկագիծը այս տեսանկյունից շատ հասկանալի է։ Անհասկանալի է պաշտոնական Երևանի վարկագիծը։ Կրկնեմ, եթե սա ժամանակ շահելու միտում է, ինչը կարող է հասկանալի տրամաբանություն լինել, որովհետև մենք պետք ունենք վերականգնվելու, մենք պետք է շտկենք մեր մեջքը, մենք պետք է պատրաստվենք մարտահրավերներին եւ դրա համար մեզ մեծ ժամանակ եւ տարածություն է պետք կայուն իրավիճակի, որպեսզի կարողանանք վերականգնվել եւ այլն, այս ամենը ինչը հասկանալի է, բայց կրկնեմ, այստեղ կա շատ վտանգավոր մի հանգամանք։ Մենք դա անելու համար թույլ ենք տալիս քաղաքական այնպիսի խոսույթ եւ քաղաքական այնպիսի միջավայրի ձևավորում, որը փաստացի ստեղծում է մի վիճակ, երբ մենք ի վնաս մեզ ենք փորձում մեզ համար ինչ որ ժամանակ շահել կամ ինչ որ տարածություն գտնել, ընդ որում չերաշխավորված ժամանակ եւ տարածություն։ Եվ սա կրկնեմ այն դեպքում, եթե մենք դիտարկենք, որ հաշվարկված այսպես ժամանակ շահելու քաղաքականությունը եւ ոչ թե պարզապես տեղի տալ Ադրբեջանի եւ Թուրքիայի հավակնություններին ու պահանջներին։ Անկամ եթե Հայաստանի քաղաքացին մերժում է Անդրակվեի այս ներկայացումը։ Սա մեկ այլ սցենար է, օրինակ Նիկոլ Փաշինյանը կարող է այդ առաջին տրամաբանության շրջանակում, եթե երբ նշեցի, իրավիճակը զարգացնել մի կետի, որը կարժանանա քաղաքացիների դիմադրությանը, եւ այդ դեպքում նա կասի, որ ինքը արել է առավելագույնը, կառուցողական, այսպես ընդառաջ գնալու փողզիչումային տրամաբանությամբ եւ այլն, բայց Հայաստանի հասարակությունը մերժել է։ Այս դեպքում սակայն հարց է առաջանում, թե արդյոք հետո քաղաքական իշխանությունը հասարակության վրա չի գցի հնարավոր էսկալացիայի պատասխանատվությունը, ասելով, այ ես բերեցի սա, դուք մերժեցիք, ուրեմն դուք եք պատասխանատու, որ եղավ պատերազմ եւ այլն եւ այլն։ Կա նաեւ այս վտանգը։ Այս իմաստով իհարկե շատ կարեւոր է քաղաքական մյուս ուժերի դիրքորոշումը, այսինքն այստեղ պետք է քաղաքական մյուս ուժերը վերցնեն իրենց վրա պատասխանատվությունը այս օրակարգը մերժելու եւ նաեւ պատասխանատվություն հետագա զարգացումների համար։ Այսինքն չթողնել հասարակության վրա այս բեռը, սա ոչ միայն իշխանության դաշտում գտնվող հարց է իրենց շահերի եւ հաշվարկների համատեքստում, այլ նաեւ քաղաքական ընդդիմության, որովհետեւ կարող են քննադատել այս ամեն ինչը, բայց խնդիրը քննադատելը չէ, խնդիրը հետեւյալն է. արդյոք կարողանալու են ամեն ինչ դնել մի կողմ եւ այս օրակարգի շուրջ ձևավորել այնպիսի քաղաքական հակազդեցություն, որը մի կողմից իրենց համար մեծ պատասխանատվություն է, մյուս կողմից իսկապես կարող է բխել պետության շահից։ Հակոբ, այսինքն դու վստահ ես, որ սա այն օրակարգն է, որը եղել է վաղուց, որի մասին խոսել են կողմեր անգամ այն ժամանակ, երբ հանդիպում էին դեմ առ դեմ, օրինակ Պրագայում նստել են, խոսել են, եղել է նաև համանդրական խնդիրը այդ բանակցում։ Եթե չեմ սխալվում, Ալիևը այս մասին դեռ 21 թվականից կարծես թե այդպիսի հայտարարություն արեց, որ իրենք Հայաստանի համանդրության փոփոխություն են ակնկալում։ Ես չեմ կարող ասել ժամանակագրական առումով երբ են սկսել խոսել այդ մասին, բայց կրկնեմ, քանի որ սա քաղաքականություն է Ադրբեջանի համար, ես կարծում եմ այդ քաղաքականության մեջ իրենք շատ հստակ պլանավորած ունեն հաջորդական քայլերը, հաջորդը որ պահանջն են դնելու, եւ ինչպես օրինակ շատերը պատկերացնում էին, եթե Արցախը ավարտվի ուղակի կամ չակերտավոր իմաստով,
արդեն Հայաստանը կլինի ավելի անվտանգ, ապահով Ադրբեջանը ինչ հավակնություն պետք է ներկայացնի Հայաստանի եւ այլն։ Բայց մենք տեսնում ենք, որ դա այդպես չէ, եւ այդպես չի լինելու նույնիսկ եթե Հայաստանում սահմանադրության այսպիսի փոփոխություններ կատարվեն, սահմանադրություն փոխվի, այս պահանջները ընդունվեն, միևնույն է, որովհետեւ կա ռազմավարական խնդիր, իսկ այդ ռազմավարական խնդիրը բոլորովին այլ պատկերացումներ ունի Ադրբեջանում եւ Թուրքիայում։